Բարի երեկո, հիմնական թողարկման բիթերում է ՄՈԱՄԲԵ-ն, հայերեն, ես Անժելա Սարոյանն եմ։ Անցած մեկ օրվա ընթացքում Վրաստանում կորոնավիրուսով վարակվել է 23 քաղաքացի, այսինքն ամենաշատ 9 դեպք է հաստատվել Ղազբեգի մունիցիպալիտետում։ Համաճարակաբանների խոսքով բոլոր դեպքերում վարակի սկզբնաղբյուրը հայտնի է։ Նրանք շփման մեջ են եղել վարակակիրների հետ, ովքեր աշխատում էին Լարսի մաքսակետում։ Բժիշկների խոսքով նոր վարակակիրներից շատերի շփման շրջանակը հայտնի է եւ այժմ կատարվում են հետազոտություններ։ Համաճարակաբանները նշում են, որ իրավիճակը մտահոգիչ է, սակայն լիովին վերահսկելի։ Իրավիճակը վերահսկելի է նաև Մեստիայի մունիցիպալիտետում, որտեղ բնակիչներին անցկացում են PCR PCR թեստ։ Այստեղ նախորդ օրվա ընթացքում հաստատվել է կորոնավիրուսի 6 նոր դեպք։ Մունիցիպալիտետում արդեն փորձարկվել է մոտ 3000 մարդ։ Հանրային դպրոցներում նոր ուսումնական տարին դասասենյակներում կվերս կսկսվի սեպտեմբերի 15-ից։ Այս մասին հայտարարվել է կրթության նախարարությունում տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ։ 2020-2021 ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ կրթության և առողջապահության նախարարությունները մշակել են հետևյալ հանձնարարականները։ Աշակերտների միջև պետք է պահպանվի 1 մետր հեռավորություն, շենք մտնող ցանկացած անձ պետք է գրի դիմակ բացառությամբ աշակերտի։ Ցանկացած անձ շենք պետք է մտնի միայն ջերմաստուգումից և ձեռքեր նախտահանելուց հետո։ Ընդմիջումների ժամանակ սենյակները պետք է օդափոխվեն, հաճախախի շորապված մակերեսները պետք է սանիտարական մշակում անցնեն։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը սահմանել է, որ առաջինից 4 դասարանների աշակերտները դասընթացներն անցկացվելու են դպրոցական տարածքում։ Վաղվանից հատուկ հարթակում $200 օգնություն ստանալու համար կարող են գրանցում անցնել մինչև 17 տարեկան լրացած երեխաների ծնողները։ Գրանցվել կարելի է մինչև դեկտեմբերի 1-ը և մինչև 17 տարեկան լրացած երեխաները գումարը կստանան սույն թվականի սեպտեմբեր ամսից։ Այն պարագայում, եթե ֆիզիկական անձը չի կարողացել գրանցվել էլեկտրոնային հարթակում, ապա նա պետք է դիմի սոցիալական ծառայության գործակալության տարածքային բաժանմունք։ Լրացուցիչ տեղեկությունները հասանելի են Վրաստանի բնազատված տարածքներից տեղահանվածների աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերով նախարարության թեժ գծին։ Աբխազիայում սկսված ռազմական գործողություններից անցել է 28 տարի։ Առաջին զինված հակամարտությունը տեղի ունեցել 1992 թվականի օգոստոսի 14-ին, այն բանից հետո, երբ Վրաստանի ներքին զորքերի հավելյալ զորախումբը մտավ ինքնավար հանրապետություն, երկաթուղային հաղորդակցությունները պաշտպանելու նպատակով։ Գործողությունը համաձայնեցված էր ինքնավար հանրապետության ղեկավարության մասնավորապես Վլադիսլավ Արդինբայի հետ։ Չնայած պայմանավորվածությանը, Օչամչիրեում և Գուլրիֆում Վրաստանի ներքին զորքերի ուղությամբ հակառակորդները բացեցին կրակ։ Արդյունքում Աբխազիայում սկսվեց պատերազմ։ Օգոստոսի 14-ին մեկնարկած ռազմական գործողությունների հիմնական փուլը տևեց 13-ից 13 օր և ավարտվեց 1993 թվականի սեպտեմբերի 27-ին Սոխումի անկմամբ։ Սոխումի անկմանը նախորդում էր կողմերի միջև Ռուսաստանի մասնակցության բանակցությունները, որոնց արդյունքում հուլիսի 27-ին ստորագրվեց Սոչիի պայմանագիրը, որը միակողմանիորեն խախտեց աբխազական կողմը։ Վրացական կողմն էլ Աբխազիայից հանեց ռազմական ծանր տեխնիկան և լուծարեց տեղական գումարտակը։ Բացի աբխազական ստորաբաժանումներից ռազմական գործողություններին մասնակցել են Հյուսիսային Կովկասի կամավորները, ինչպես նաև կազակները, որոնք մոբիլիզացված էին Ռուսաստանի կառավարության և Ռուսաստանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների կողմից։ Ռազմական հակամարտության արդյունքում զոհվեցին 10 հազարավոր խաղաղ բնակիչներ և զինծառայողներ, արտաքսվեց 300 հազար մարդ։ Թամար Բաչալիաշվիլու ընտանիքի անդամներն ու փաստաբանը հանդիպել են գլխավոր դատախազի հետ։ Գրեթե 2 ժամ տևած հանդիպման ընթացքում տուժած կողմին ներկայացվել են գործի որոշ նյութեր, ներառյալ սոցիալական ցանցերին վերաբերող տեղեկություններ, որոնք ձեռք են բերվել օտարերկրափորձագետների ներգրավվածությամբ։ Պարզվել է, որ մոտ ժամանակներից Բաչալիաշվիլու գործով կներգրավվեն ԱՄՆ հետաքննությունների դաշնային բյուրոյի փորձագետները, ովքեր կմասնակցեն նաև մահացածի մեքենայի քննության գործընթացին։ Իրակլ Շոթաձեի հետ հանդիպումից հետո հայտնի դարձավ, որ գործից հեռացվել է դատախազ Մարիամ Գոգորելյանին, ում տուժած կողմը մեղադրում էր ոչ էթիկ գործողությունների մեջ։ Գլխավոր դատախազությունում հաջորդ հանդիպումը հավանաբար տեղի կունենա 2 շաբթի օրը։ Այսօր 304 շրջանավարտ հանդիսավոր կերպով երթում է տվել Վազիանի նախնական մարտական պատրաստության կենտրոնում։ Նախքան երթում տալը նորակոչիկներն անցնել են 10-ամսյա նախնական մարտական դասընթաց։ Պաշտպանության նախարարի որոշմամբ 2020 թվականի հունիսից նախնական մարտական դասընթացին մասնակցած նորակոչիկները կստանան $500 աշխատավարձ։ Բացի այդ, հունիս ամսից նորակոչիկների վերապատրաստումը կընթանա ժամանակակից ՆԱՏՕ-ի անդամ երկրների ձևաչափերին համապատասխան։
Շալվան Աթելաշվիլին ընտրական շտաբն է բացել Նաձալադևիում միասնական ընդդիմության մեծամասնական թեկնածուի խոսքով Նաձալադևիում լեյբորիստական կուսակցության գրասենյակը երկար ժամանակ է ինչ գործում է եւ կուսակցության երիտասարդական թիմի ներկայացուցիչներն ամենօրյա ռեժիմով ծանոթանում են տեղացիների խնդիրներին։ Նրա խոսքով ինքն արդեն տեղյակ է Նաձալադևցիների խնդիրներին եւ դրանց մասին հոգ կտանի քայլ առ քայլ։ Եվ վերջում Իսրայելը Վրաստանը ներառել է կանաչ երկրների շարքում, որտեղից վերադարձած իսրայելի քաղաքացիները ստիպված չեն լինի մեկուսանալ։ Այս մասին հայտարարել է Իսրայելի առողջապահության նախարարությունը։ Իսրայելի կառավարությունը նախատեսում է բացել երկրի օթային տարածքը։ Ինչպես հաղորդում է իսրայելական ՄԱՄՈԼ-ը, վկայակեցելով երկրի տրանսպորտի նախարարի հայտարարությունը, օթային տարածքի բացումը նախատեսում է օգոստոսի 16-ին։ Երկրների ցանկը սահմանվել է կորոնավիրուսային վարակի տարածվածությամբ։ Այս պահին իսրայելի օթային տարածքը բացումը չի վերաբերում օտար երկրի քաղաքացիների մտքին։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք արդեն երկու շաբթի օրը։